Առաջին անգամ Միացյալ Նահանգներում Սարինա Քրոս, Լիբանանահայ չքնաղաձայն երգչուհին իր տեղանդով եւ հայկական երգի ինքնատիպ մեկնաբանությամբ գրավեց Հունաստանը, գերեց հայաստանցի ունկնդրի սիրտը եւ այժմ հրավիրում է ձեզ անակնկալներով լի համերգային երեկոյի։ Բաց մի թողեք Սարինա Քրոսի յուրահատուկ եւ հուզիչ կատարումները վայելելու հնարավորությունը։ Փետրվարի 14-ին եւ 17-ին շքեղ Սիզեր Բանկետ Հոլում կայանալիք աննախադեպ համերգային ընթրիքի ընթացքում։ Համադամ ուտեստներ, բարձր տրամադրություն եւ անմոռանալի երաժշտական երեկո, անկրկնելի Սարինա Քրոսի հետ։ Ողջույն հարգելի հայրենագիտներ, Հորիզոն հայկական հեռուստագայանն է ցերբաստարին եւ արդահերթ հանդիպում է Մանուկ Սերայդարյանի հետ, իմ հետ, բայց փաստորեն հանդիպում է իրականության մեջ իմ հետ չէ, մեկ այլ անձնավորության հետ, որը նաեւ արտակարգ անձնավորություն է եւ անոր համար արդահերթ հանդիպում։ Արտակարգ անձնավորություն այն առումով, որ արդեն իր թրոշ մը գցան է երկարվեստին, հայկական կամ հայ երկարվեստին վրան։ Որքանով համաձայն ենք, որքանով այս բոլորին մասին մենք անձնապես պիտի վայելենք եւ վկայենք, այդ մեկը գցեմ, երբ որ հանդիպիք, սակայն այսօր եւ այս ռոբեին խնդրեմ, միացեք ինձի եւ միասնապար ողջունենք Սարինա Քրոսը։ Բարի երեկո, Սարինա։ Բարև Մանուկ, ինչպե՞ս ես։ Ուրախ եմ, որ այստեղ եմ, շնորհակալ եմ, ուրախ եմ, որ այստեղ ես եւ մենք այսօր առաջին անգամ լալով զրույց կունենանք, չնայած ես արիտ ունեցած եմ լսելու երկերդ։ Այդ երկերում մեջ տեսած եմ որոշ տարբերություն, նույն այդ հայերեն երկեն, որը ինձի ծանոթ է, եւ գենթացրեմ, որ այդ մեկը ինքնաբերաբար արվեստագետին իրավունքն է, որովհետեւ ամեն մեկը, որ երկը գա դարե, ունի իր ոճը, ունի իր ասկացումը, ապրիս, ունի իր մոդեցումը եւ ունի իր մեկնաբանությունը։ Սակայն այս բոլորին մասին խոսել են առաջ, վստահ եմ, որ մեր ցիդոները պիտի ուզեն ծանոթանալ, թե ով է Սարինա Քրոսը։ Սարինա Քրոսը ծնած է Լիբանան, Լիբանանահայ երկչուհի է։ Ես բզդիգուց սկսա երգել, but not Armenian, ոչ հունարեն, ոչ արաբերեն, սկսա անգլերեն երգելու։ So I took the experience. Բաժար մգար։ Բաժար չի գար։ Ես մի անգլիսի ռեի, անգլերեն երգել։ So սկսա երգելու, I took the experiences. Եվ վերջը սկսեցի, որ ինչու հայերեն չերգեմ, ինչու հունարեն չերգեմ, որտեվ you know 300 հայերը սիրեն հունարեն մյուզիկը։ So, ասի փորձեմ մեկ հատ։ And that's what happened. I managed shot successful էր, make video for social media. Yep, they saw they're loving it. Shot սիրեցին ժողովուրդը. They love the feeling. They love the Լիբանանի մեջ, Հունաստանի մեջ, Հայաստանի մեջ, ուր որ ալլա, հայերը անշուշտ։ Եվ սիրեցին, սկացումը սիրեցին, the accent, հունարենի accent-ը։ Եվ that's what happened, yeah։ Հունարենի accent-ը հույները սիրեցին, հավանաբար ոչ թե հայերը։ Հայերնալ։ Ինչու հայերը հունարեն գիտեն։ Գիտեն, գիտեն, կան մեջ են գիտողները, exactly։ Շատ լավ, իսկ այս բոլորին հետո հիմա ինչ որ սկացի ես բավականին ջող եւ հարուստ փորձառության նշանները։ Անգլերենով սկսած, հետո արաբական եւ հունական երաժշտության աստեցության դակ գտնված, բայց վերջի վերջո որոշած, որ հայերեն պիտի երգեմ։ Իսկ հայերեն երգելը գենթաթրե, հայերեն երգելը գուզե, որ մարդ ունենա հանդուկ մոդեցում եւ հանդուկ երաժշտության, հայ երաժշտության հանդեպ ուսումնասիրություն եւ ըստ այնմ գադարում։ Ճիշտ է, որ երգիչին գադարողին իրավունքն է իր հոգին ծնելու մեջը, բայց որոշ բաներ կան, որ մե թերևս շեղիլը գրնա հարցի արիցալ։ Եվ ահավասիկ ես անցամ օրինակ ինչ որ լսեցի, ես կհավատամ, ես երաժիշտ չեմ, երաժշտակետ չեմ, բայց կվստահեմ ականջիս, ագնոց ունիմ, բայց hearing aid չունիմ, գարիկը չկա։ Մեծ ցայն կա, մեծ կարողություն կա Սարինա Քրոսի գոգորտը հոգին մեջ, գմնա որ այդ բոլորը վերջի վերջո իմաստավորել եւ գադարելա կորձել։ Ինչով, ինչով Սարինա Քրոսը, ինչով ինքզինքը գզադորոշ է, գզադե այլ երկիչներն, որոնք երկեն հայերեն։ Ինչն է դարբերությունը Սարինա Քրոսի գադարողության եւ այլ երկիչներում, եթե նույն երկերը կգադարեն։ Դարբերությունը, որ ես ամեն մեկ երկ նույնը չեմ երկեր, միշտ կփոխեմ, միշտ ուրիշ ըսկացում կուտամ, միշտ ուրիշ քույն կուտամ երկի մեջ։ Այսինքն, եթե հայերեն երկ է, կգնալար որ հունարեն ֆիլինգ կտամ մեջը, you know։ So անոր համար սկացին ժողովուրդը բամ մգա ուրիշ նոր սկացում մգա։ Ինչու հայերեն երկի մեջը հունական ֆիլինգը պետք է տան։ Օրինակ հարցում միան։
Հիմա ամեն մեկ երկիչ ինքն իր սկացումով գերք է, բայց ես սկացի հայրեն երկի մեջ, եթե այս ֆիլինգը տնեմ հունական, նորեն it's special, ուրիշ բան ունի։ Իսկ Հունաստան եղած ես։ Անշուշտ։ Եվ դերևս անոր աստեցությունն է, որ քիչ առաջ խոսքի մեջ կսենք, որ հայերում մեկ մեծ զանգվածը հունարին երկերն ալ գսիրեն, արդյոք այդ է պատճառը։ Այո։ Շատ լավ, ես կարաչարգեմ ամիջավես, ուրեմն մենք օրինակը դիտենք, դեսա հոլովակը դիտենք, եւ ինչպես որ արդեն գտեսնեք, հարգելի բարեկամներ, մոդիգաբակային փետրվարի 14-ին եւ 17-ին Սարինան այստեղ ելույթ կունենա եւ անցամբ կտեսնեք, կվայելեք եւ իհարկե կհաջողանաք։ Սակայն առայժմ ընդամենը նախաճաշակ։ Հասար տարիքը սպասեմ, մի
Έφος εσπερίνο, λέει τραγουδί σκοτεινό. Πώς μπορεί τη σάπια μοίρα σ' άφησε χωρίς πορφυρά. Πώς μπορεί τη σάπια μοίρα σ' άφησε χωρίς πορφυρά. Για αυτά τα μάτια και το μαντήλι λες κι είναι ελπίδα που για να τυλί. Πώς κοβολάει κι ο καιρός καημός για αυτό το σώμα, τα σπηλό σώμα, μέχρι κι ο θάνατος πεθαίνει ακόμα. Και πια δεν έχει ο Θεός εχθρούς. Առաջին անգամ Միացյալ Նահանգներում Սարինա Քրոս, լիբանանահայ չքնաղաձայն երգչուհին, իր տեղանդով և հայկական երգի ինքնատիպ մեկնաբանությամբ գրավեց Հունաստանը, գերեց հայաստանցի ունկնդրի սիրտը և այժմ հրավիրում է ձեզ անակնկալներով լի համերգային երեկոյի։ Բաց մի թողեք Սարինա Քրոսի յուրահատուկ և հուզիչ կատարումները վայելելու հնարավորությունը։ Փետրվարի 14-ին և 17-ին շքեղ Սիզեր Բանկետ Հոլում կայանալիք աննախադեպ համերգային ընթրիքի ընթացքում։ Համադամուտեստներ, բարձր տրամադրություն և անմոռանալի երաժշտական երեկո, անկրկնելի Սարինա Քրոսի հետ։ Առաջին անգամ Միացյալ Նահանգներում Սարինա Քրոս, լիբանանահայ չքնաղաձայն երգչուհին, իր տեղանդով և հայկական երգի ինքնատիպ մեկնաբանությամբ գրավեց Հունաստանը, գերեց հայաստանցի ունկնդրի սիրտը և այժմ հրավիրում է ձեզ անակնկալներով լի համերգային երեկոյի։ Բաց մի թողեք Սարինա Քրոսի յուրահատուկ և հուզիչ կատարումները վայելելու հնարավորությունը։ Փետրվարի 14-ին և 17-ին շքեղ Սիզեր Բանկետ Հոլում կայանալիք աննախադեպ համերգային ընթրիքի ընթացքում։ Համադամուտեստներ, բարձր տրամադրություն և անմոռանալի երաժշտական երեկո, անկրկնելի Սարինա Քրոսի հետ։ Շարունակենք հարգելի հայրենագիտներ և տիրեցինք տեսահոլովակը։ Սիրելի Սարինա, ես այստեղ պիտի ասեի, որ առնվազն շատ հետաքրքրական միացում մգար այդտեղ։ Իմ սեփական և համեստ կարծիքով ոչ թե միջավայրի դեղվույն մշակույթի ազդեցությունը, այլ թիտավորյալ ծրագրված միացում է։ Ինչպես որ ավելի շուտ լսեցինք, Սարինան գուզե հայերեն երկին մեջ նաև հունական շունչը մտցնել, որովհետև կհավատա, որ հայերեն նաև հունարեն երաժշտությունը կսիրեն, հուսամ նաև հակառակն էլ ճիշտ է, հույներն էլ հայկական երաժշտությունը կսիրեն։ Ես փորձառություն չունեմ վկայությունը նշանակություն գտնելու։ Լավ, Սարինա, եթե խնդրեմ հիմա, եթե դերում ուրախ խնդրեմ, որ գարջ ինչ-որ մեզյուր մի երկես, երկես, եթե ոչ, շատ լավ։ Կեզ համար երկես։ Շնորհակալ եմ, մերթի դոներուն համար խնդրեմ։ Այո, անշուշտ։ Շնորհակալ եմ։ Պոլին երկի բդերքեմ, Our Legend, Պոլ Բաղդատյան։ Ես աշխարում երկու պանգա, մեկ լավություն, մեկ վատություն, ցավը տան է մեզ էլ մարդուն, որ անում է միշտ լավություն, ցավը տան է մեզ էլ մարդուն, որ անում է միշտ լավություն։ Եվ ես անցամ շնորհակալ եմ այս լավության համար, որ ըրիր մեզի և մեր ծիտողներուն համար այս երեկո։ Սարինա, առաջին անգամ լալով ելույթ պիտի ունենաս ամերիկահայ հանդիսավեսի առջև։ Եղած ես Լիբանան, եղած ես Հունաստան, եղած ես Հայաստան, չէ՞։ Հայաստան, բայց առաջին անգամն է ամերիկահայ Լոս Անջելեսը հայ հանդիսավեսին առջև։ Ինչպիսի զգացումներ կան մեջդ, ինչով պիտի հաջողիս գրավել Լոս Անջելեսը հայ հանդիսավեսը։ Ես ամերիկա հասան է, զգացի օդար դեղմը չեմ, սկացի դունիս մեջն եմ, first of all, yeah, I felt that, սկացի այդ սկացումը, maybe որդև հայերնալ սկացությություն ինձ այդ սկացումը, շատ ավոր սկացում է, շատ ավոր, so hopefully, որ it's gonna be successful, շատ պիտ հաճողցնենք, բարանտեսներ, որ պիտ ունենք, և շատ բիր ուրախանանք, պիտի բարենք, պիտի խմենք և
Երկենք։ Երկենք։ Ամենակարևորը։ Ամենակարևորը կամ գրնա մսել, որ Սարինան պիտի երկե, դուք պիտի բարեք։ Այո։ Իսկ դժվար հարցում է։ Այստեղ գա մեծ զանգված, որը հասած է այս երկիրը Հայաստանին։ Ռուսական երաժշտության հետ ճանաչությունդ որքան է։ Ռուսական ազդեցություն գրնաս բերել։ Ռուսական ռուսերեն գիտեմ մի քանի երգ, բայց Փորձեմ, չէ՞։ Փորձառությունը անշուշտ ժամանակի հարց է, հասունությունը արվեստի մեջ, ստեղծագործության մեջ հասունությունը իր մեծ ասելիքն է։ Նորան ամեն մեկ լեզուն ինքներ անշուշտ ունի, անշուշտ։ Հանգասկաց, եւ անոր համար ես այդ հարցը տվի։ Իսկ եթե քիչ ավելի հետաքրքրված լինենք Սարինայով եւ Սարինայի ապակայով, կամ նաեւ մեր հաջույքով, ինչ որ լսեցինք, ինչ որ գլսենք, քոյություն ունեցող երկերեն, որոնք կգադարվին յուրահատուկ եւ ինքնադիպ գադարումով։ Իսկ Սարինա Քրոսը գործի է գմտածի իր սեփական երկերը ունենալ եւ իր սեփական ցայնասկավարակները ունենալ։ Անշուշտ։ Այսինքն CD-ները, DVD-ները։ Անշուշտ, անշուշտ։ Երբ մոդա դենեն։ Մոդա դենեն։ Ոչ չեմ, բայց մոդա դենեն։ Շատ լավ, պայման չէ ասել, բայց մենք այդ հույսը ունենանք, սպասենք, որ արդեն նոր երկեր ծագին, նոր երկերու ծնունդ տա Սարինան, որովհետև վերջի վերջո գան երկեր, որոնք իհարկե անժամանցելի են, երկեր, որոնք հարյուրավոր երկիչներ երկած են եւ դագավին պիտի երկեն, բայց նաեւ երկեր, որոնք պիտի լինեն նոր երկեր եւ իրենց այդ բերեն նոր շունչ։ Մենք սրդանց հաջողություն կմաղթենք նաեւ այդ ծրագրին։ Իսկ հատկապես փետրվարի 14-ին եւ փետրվարի 17-ին երկու ելույթներ։ Այդ ելույթներուն ինչ որ հատուկ ծրագիր կա, որոնց մասին գուզես նշել մեր դիտողներուն։ I want to thank Aha Production for Inzi Lipananen Perin. It's a big pleasure for me իրենց հետ աշխատեմ, քան իրենք սկացուցին ինձ այդ ընդանեկան սկացումը։ Եվ գուզեմ ամենուն անշուշտ շնորհակալություն հայտնել, անշուշտ հրավիրել։ Ես կհրավիրեմ։ Այո, եւ իրավ Սրդանց ես շատ ուրախ եմ իրենց հետ, որովհետև they are perfect, շատ բաներ մը բագաժ չցկեցին ինձ։ Yeah, that's all. Եվ կհավատամ, որ Լոս Անջելեսը հայությունը նաև իր քուրքուրանքով կը Այո։ Այո, ամենից կարևորն է։ Եվ բնականաբար այդտեղ արվեստագետի գադարումը, ստեղծագործություն եւ գադարումը խոսքի սկիզբը հատուկ շեշտ կար զգացումի մասին, չէ՞։ Այդ զգացումը, որը ընդհանրապես վարագիչ է, երբ իսկապես այդ զգացումը, որուն մասին անդրադարձ արի, եթե անգերձ է, թիմացին նալ գվարագվի, եւ ես կհավատամ, որ մեր հանդիսատեսը ունի այդ կարողությունը զգալու թիմացինը։ Լոս Անջելեսը հայտնի ունի հարուստ փորձառություն, եւ գենթադրեմ, որ փետրվարի 14-ին եւ 17-ին հետո Սարինա Քրոսը դարբեր ձևով պիտի մտածի Լոս Անջելեսի հայության մասին, որովհետև այն ինչ, որը գուտաս ժողովուրդին, վստահաբար ժողովուրդը կվերադարձնե քեզի։ Սա արդեն միշտ նորություն չէ, որ գսեմ, միշտ էլ իրականություն է։ Իսկ գիտես Սարինա, ժամանակը շատ արագ կանցնի մեր զրույցը, գրեթե հասավ իր ավարտին, մենք ինչ որ սիրուն երկ մնալ բահացենք վերջավորության։ Ունինք մոտավորապես կես վայրկյան մնացած։ Սկեմ քեզի ազատ եւ հանգիստ թիդոներ ունեն։ Ինչ կուզեի ասել իրենց, որ ես արի չգրեմ։ Ես միշտ ամեն ինտերվյուներս հետո գսեմ երեք լեզուներով. I love you so much. Սա Սագապոպոլի, ես ես շատ եմ սիրում։ Արաբերեն։ Արաբերեն չեմ սեր յուժվելի։ Շատ լավ։ Եվ ասկեդո ռուսերենով Տիպիալուպյու։ Ահա, օքեյ։ Օքեյ։ Շատ լավ, հարկերի բարեկամներ, գուզենք ավելի երկար խոսիլ, ավելի շատ որոնել այս աշխարը, որ գոչվի Սարինա Քրոս, բայց ժամանակ ունի իր հրամայականը, եւ որպեսի մենք այս զրույցը նույն համով վերջացնենք, շնորհակալություն կհայտնենք եւ հաջողություն կմաղթենք Սարինային իր երկար դագավին ջամպուն ջանաբարին համար, իսկ այս եւ իհարկե հաջողություն երկու ելույթներուն, որոնք ներբին ունենան Լոս Անջելեսի մեջ, իսկ ցեզի ալգցենք վերջավորության մեկ այլ ճաշակով։ Բարին ընձեզ։ Αυτό που μου συμβαίνει, φοβάμαι
μπορέσω να το πω. Καρδιά μου πληγωμένη, ας είναι αλήθεια αυτό που ζω. Αγάπη είναι αναλήθινη, αιτία να είναι και αφορμή. Σ' αυτά τα μάτια που κοιτώ, τον έρωτα να βρω. Αν είσαι ένα αστέρι που φως θα φέρει στην άδεια μου ζωή, ποτέ μη σβήσει, ποτέ να μη μ' αφήσει, ποτέ να μη χάθει η αγάπη αυτή. Μα όνειρο αν είσαι, να δω τα σβήσαι, στα όνειρα να ζω. Ξημερώσει, ποτέ να μην τελειώσει, μέσα μου μείνε να σ' αγαπώ. Առաջին անգամ Միացյալ Նահանգներում Սարինա Քրոս, լիբանանահայ չքնաղաձայն երգչուհին, իր տեղանդով և հայկական երգի ինքնատիպ մեկնաբանությամբ գրավեց Հունաստանը, գերեց հայաստանցի ու ընկնդրի սիրտը և այժմ հրավիրում է ձեզ անակնկալներով լի համերգային երեկոյի։ Բաց մի թողեք Սարինա Քրոսի յուրահատուկ և հուզիչ կատարումները վայելելու հնարավորությունը։ Փետրվարի 14-ին և 17-ին շքեղ Սիզեր Բանկետ Հոլում կայանալիք աննախադեպ համերգային ընթրիքի ընթացքում։ Համադամ ուտեստներ, բարձր տրամադրություն և անմոռանալի երաժշտական երեկո, անկրկնելի Սարինա Քրոսի հետ։